Բարև ձեզ, բարեկամներ, ՊԱՍ TV-ն ինչպես միշտ նորից եթերում է և հաճույքով ուզում եմ ողջունել մեր բոլոր ունկնդիրներին։ Պետք է ասեմ, որ այսօրվա հյուրի հետ բավականին ժամանակ չենք հանդիպել, քանի որ նա գտնվում էր արտերկրում և կարծում եմ պատահական չէ, որ մեր ունկնդիրներից շատերը մեզ անընդհատ հարցում են, երբ է նորից ձեր տաղավար գալու քաղաքագետ Արա Պապյանը, ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ։ Նա այսօր արդեն մեր տաղավարում է և ես ողջունում եմ պարոն Պապյանի, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ, ինչպես անցան ամերիկյան այդ հանդիպումները, այն բոլոր ծրագրերը, որ դուք այնտեղ փորձեցիք իրականացնել։ Կարծում եմ բավականին արդյունավետ, երկու առումով, մեկը քաղաքական, որտեղ լուրջ հանդիպումներ տեղի ունեցան պետքարտուղարությունում գործող դիվանագետների հետ, մենք բացատրեցինք մեր տեսակետը, ազգային ժողովրդական բևեռի մոտեցումները, ինչպես նաև բնականաբար Հայաստանի շահը և լուծումներ առաջարկեցինք ամենակարևորը, այդ թվում ցույց տալով Ամերիկայի Միացյալ Նահանգների կարևորագույն և ճորոշ դերը այդ հարցերում։ Մյուսը գիտական մասով էր, որ ինձ հաջողվեց մի քանի 100,000 էջ փաստաթղթի պատճեններ ամերիկայան ազգային արխիվներից վերել Հայաստան, այսինքն դրանց թվայնացված տարբերակները, ոչ թե ֆիզիկական թղթի տեսքով, որտեղ դա արդեն բավականին շատ մեծ քաշքներ, և կարծում եմ դա ևս օգտակար կլինի այստեղ դրա հիման վրա կազմելու այն կարևորագույն փաստաթղթերի ժողովածուները, որը մեզ ամեն դեպքում պետք է գալու անկախ քաղաքականի զարգացումներ կլինեն Հայաստանում։ Պարոն Պապյան, դե փաստորեն լրացավ 44-օրյա պատերազմի երկու տարին և մենք տեսանք, թե ի վերջո ինչ արդյունքներ մենք ունենք։ Ամփոփելով, չգիտեմ, մեկ անգամ ևս անդրադառնալով այդ չարաբաստիկ պատերազմին, ինչ կուզենայիք ասել։ Այդ պատերազմը ցույց տվեց մի շարք բաներ, առաջին այն էր, որ Հայաստանի աշխարհակական կողմնորոշումը և այն պատկերացումը, որ Ռուսաստանը հանդիսանում է Հայաստանի, Հայաստան ասելով Արցախը ևս նկատի ունեմ, դրա երաշխավորը անվտանգության չաշխատեց։ Ռուսաստանը մաթեմատիկ չտվեց, ավելին Ռուսաստանը շարունակեց մնալ և մնում է Ադրբեջանի զենքի հիմնական մատակարարը։ Սա շատ կարևոր է, որից պետք է եզրակացություններ անել, և կարծում եմ այդ եզրակացությունը անում է և ժողովուրդը, և գործող իշխանությունը։ Մյուսը նաև, որ ցույց տվեց, որ այդ 30 տարին ոչ միայն Հայաստանի պետություն, այլ նաև բանակն է ջանասիրաբար թալանվել, որտեղ շատ-շատ բաներ թղթի վրա կար, իրականության մեջ չկար։ Նաև ցույց տվեց այն հանգամանքը, որ չնայած Նիկոլ Փաշինյանի տարբեր խոստումներին, որի շնորհիվ ինքը եկավ իշխանության, դա չկատարեց, մասնավորապես այդ հանցագործ նախկին ղեկավարությունը և հանցագործ զինվորական ղեկավարությունը պատժելու։ Եթե մենք այսօր ընդունում ենք, որ պարտության պատճառներից մեկը հենց դա էր, այսինքն վատ դրան պատրաստված լինելը, ինչու առ այսօր չկան համապատասխան եզրակացություններ։ Եվ ցավոք սրտի չորրորդն էլ նաև, որ ես չեմ տեսնում առանձնապես մի մեծ ձգտում պաշտպանվելու, պատրաստվելու հաջորդ պատերազմի, որը ցավոք սրտի անխուսափելի է։ Հիմա հիմնական այսպես միտումը նա է, որ դե եթե մենք ամբողջովին բավարարենք Ադրբեջանի ցանկությունները, ապա կխուսափենք պատերազմից։ Ես մի բան գիտեմ, որ Ադրբեջանի ցանկությունները բավարարել չի լինի, որտեղ ցանկությունները հարաճուն են։ Պատկերացումը հետևյալներ իշխանությունները, տալիս ենք Արցախը, դե ինչ պատճառ կա, իրանք ոնց են հարձակվելու Սովետական Հայաստանի տարածքի վրա, հիմա տեսնում ենք հարձակվում են։ Հիմա տեսնում ենք, որ իրենք արդեն այլ հավակնություններ ունեն։ Մենք տեսնում ենք, որ ռուսական գոնե քարոշչությունը, խոսելով օրինակ նույն Ջերմուկի, Սիսյանի, Գորիսի մասին, ասում է վիճելի տարածքներ եւ նման բաներ, բնականաբար պիտի եզրակացնենք եւ ճիշտ քաղաքականություն իրականացնենք։ Գիտեք, մի հարց կա, որի շուրջ անպայման ուզում եմ խոսել և կուզենայի, որ դուք հնարավոր ես մանրակրկիտ անդրադառնայիք։ Խոսքը Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի վերջին հանրային հեռուստատեսության տված հարցազրույցին է վերաբերվում։ Նախ, ինչ տպավորություն ստացաք այդ հարցազրույցից և ինչ կարող եք առանձնացնել։ Եթե, ասենք, հիմնական մեկ, այսպես ասած, եզրակացություն ասեն, դա այն էր, որ մենք այլևս ոչինչ չենք կարող անել, պետք է պարզապես հաշտվել ես իրականության հետ, և եթե քեզ բռնաբարում են, փորձեք հաճույք ստանալ, սա է իր կոչը։ Եվ մեղադրանքներ, իհարկե, բոլորի հասցեին, որոնք
սխալային, առաջին հանրապետությունը սխալեր, մյուսը սխալեր, առանց ասելու, իսկ ո՞նց եղավ ամենակարևոր հարցը, ո՞նց եղավ, որ Ադրբեջանը կարողացավ ուժեղանալ, ով 1994 թվականին կասեցներ հայկական հաղթական բանակի արշավը, որը կարող էր հանգիստ, ինչ է, մի քանի օրվա ընթացքում փակել Ադրբեջանի նավթի և գազի հնարավոր արտահանման ճանապարհները, Ադրբեջանը երբևէ չէր կարողանա հարստանալ և երբևէ այդ ուժը չէր կարող ունենալ. Դրա մեղավորը Լևոն Տեր-Պետրոսյանն է, ինչքան էլ որ Ելցինն է խնդրել, Ելցինն է զանգել, ինքն է կասեցրել, ինքն է զանգարել մեր հրամանատարությանը. Էլ չեմ ասում, որ չպետք մոռանանք, որ նույն 90-91 թվական և ավելի ուշ հնարավորություն կար և դրա վկաները կան բարձր զինվորականություն, որ ռուսներն իրենք էին խնդրում ռուս սահմանապահներին հայկական զորքերը մտցնել Նախիջևան. Դա էլ էլի Լևոն Տեր-Պետրոսյանը չի համաձայնվել, որի պատճառով այդ երկաթուղին ջուլֆայով դեպի իրանական ջուլֆայով իրան չի աշխատել, որի պատճառով այստեղ տնտեսական վիճակը ծանրագույն վիճակի է հասցվել, որի պատճառով 100,000-ավոր մարդիկ, որոնք կարող էին շարունակել մնալ Հայաստանում ապրել, արտագաղթել են։ Այսինքն այս պատճառների մասին խոսք չկա և լիքը պատմական կեղծիքների հիման վրա դատողությունը սխալ է, ասենք մի երկու կեղծիքի մասին ասեմ, որ պարզ լինի, ինչ է նշանակում 101 տարի օտար զինվորի ոտը չի մտել Հայաստան։ Բա Հայաստանը 20 թվին ո՞ր բանակի կողմից է օկուպացվել, 11-րդ կարմիր բանակ, և այդ օտար զինվորը այդ բոլոր ընթացքում Հայաստանում տեղակայված է եղել որպես օկուպացիոն կայազորներ, ինչպես օրինակ Գերմանիան օկուպացվեց 1945-ին, թե դա արդեն օտար զինվոր չէր այդ ամբողջը, դա 11-րդ բանակն էր, կիսվեց երկու մասի, այսպես ասած պայմանական, 7-րդ բանակը Հայաստանում էր, 4-րդ բանակը Ադրբեջանում, դա էլ օտար զինվոր, մենք ապրել ենք խաղաղության մեջ 70 տարի, նորից սուտ է, բա ինքը հայրենական պատերազմը նշեց, թե ինչ հայրենական, եթե մենք չլինենք սովետի մեջ, եթե բոլորովին հայրենական չէր լինելու, և այդ իրիս խոսքերով ասած ավելի քան 300,000 զոհը չենք տալու, ինչպես մեր հարևան ոչ Թուրքիան տվեց, ոչ Իրանը տվեց, բայց մենք կռվել ենք ֆիների դեմ, որոնց հետ խնդիր չունեին, կռվել էինք մոնղոլների դեմ, կռվել ենք չինացների դեմ, կռվել ենք աղանցիների դեմ, և այդ բոլոր պատերազմերին կռվել ենք, նույն ձևով ինչ որ Աքեմենյան Իրանում, ասենք երբ որ սատրապություն էինք, զորք էինք ուղարկում կամ չգիտեմ Սասանյան Իրանում, դա է, և ներկայացնել, ինչպես ինքնա փորձում ներկայացնել երկրորդ հանրապետության, մենք պետություն ենք, մենք պետություն չենք, սովետական Հայաստանը ՍՍՀ-ն վարչատարածքային միավոր էր ընդամենը, այո, և որպես ՍՍՀ-ն վարչատարածքային միավոր որոշակի, ինչ ասենք, զարգացում ա ունեցել, ինչպես բոլոր երկրները, այդ որ նույն Ֆինլանդիան հետամնաց Ռուսաստանի շատ ավելի հետամնաց ծայրագավառը անկախացավ, ո՞նց եղավ, այսինքն ինչ իրանք չապրեցին կամ մյուս երկրները, կամ ինչու այդ նույն Բալթյան երկրները, որոնք ի տարբերություն մեզ բախտները բերեց մի 20 տարի, 20-ականներից մինչև 40-ականները, 40 թվականները անկախ էին, ինչ ա զարգացում չէին, այս ամբողջը այսպես միակողմանի ներկայացնել է, հատկապես փորձ անել ներկայացնել, որ իբր Հայաստանի քաղաքականության պատճառով է Ռուսաստանի քաղաքականությունը եղել հակահայկական, բնավ այդպես չէ, մենք պրոարևմտյան էինք, իբր դրա համար ռուսները, բան այդպես չի եղել, ռուսները 1920-ականներին մինչև 1927 թիվը տարապում էին համաշխարային հեղափոխություն իրականացնելու մարմաջով, դա պիտի անեին իսլամական աշխարհի միջոցով, քանի որ Եվրոպայում ծախողվեցին, իսլամական աշխարհի առաջնորդը Թուրքիան էր, որպես խալիֆայության երկիր, և մեզ ուղղակի ծախում էին համաշխարհային հեղափոխության համար, դրա մասին հստակ նույն Լևոն Կարախանն ասել, որ եթե պետք լինի զոհել վերջին հայերին համաշխարհային հեղափոխությանը, դա կանենք, նույնն էլ հիմա է տեղի ունենում, այսինքն այս հայ-ռուսական հարաբերությունների վատթարացման պատճառը մենք չենք, դա ռուսների այն քաղաքականությունն է, որոնք իրենք ուզում են մերձենալով Թուրքիայի հետ դիմակայության մեջ լինել արևմուտքի, սա է հարցը, և այս ամբողջը կեղծ ներկայացնել, իբրև մենք կարող ենք իբր 20-ականներին, 1920-ականներին լինել պրոռուսական և մի բան կասնենք, ես ուզում եմ հիշեցնել, որ մեր տարածքային կորուստները, Մոսկվայի պայմանագիրը, կարծի պայմանը, հիմնական այդ կորուստները, որոնք ձևավորվել են, որոնք ավելի վատ են, քան անգամ Ալեքսանդրապոլի պայմանագիրը, շատ ավելի վատ են այդ մանները, հենց սովետական Ռուսաստանի ժամանակ է տեղի ունեցել և իրանց ճնշման տակ և իրենց պնդումով։ Պարոն Պապյան, տեսեք, խոսելով ներկայ իրավիճակի մասին, Լևոն Տեր-Պետրոսյանը ասաց, որ ինքը ուզում է, փորձում է ավելի ճիշտ ստեղծել մի այնպիսի իրավիճակ, համախմբել
Եվ ընդդիմությանը, եւ իշխանությունների հետ երկխոսություն սկսել, եւ ընտրելով չարիքի փոքրագույնը, այսինքն որպեսզի մենք այս իրավիճակը հաղթարենք, ստիպված ենք լինելու գնալու ցավալի զիջումների, բայց գնանք առավել քիչ ցավալի զիջումների եւ կարողանանք երկիրը դուրս բերել այս իրավիճակից. Դուք տեսնում եք հնարավորություն այս ընդդիմության եւ իշխանության միջեւ? Ես չեմ տեսնում իհարկե, որովհետև այդ համերաշխությունը ինչին է ուղված լինելու, որպեսզի մենք ամրագրենք Հայաստանի կապիտուլյացիան, իսկ դրա իմաստը որն է, եթե հենա թող, եթե իշխանությունը… Բայց ինքը բաց տեքստով ասեց, այո, կապիտուլյացիա հանուն վաղվա օրվա։ Ահա, այսինքն ինքը առաջարկում է, որ ես դուք միասին կիսենք Նիկոլ Փաշինյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչայանի, Սերժ Սարգսյանի մեղքերը, ինչի ես չեմ ուզում դա կիսել։ Ես կապիտուլյացիան ոչ թե իմ աշխատանքի հետևանկալ, իրենց սխալ քաղաքականության սկսած Տեր Պետրոսյանի սխալ քաղաքականությունից, հետևաբար թույլանք էլ պատասխանատուն են։ Գիտեք, տպավորությունն է, որ Տեր Պետրոսյանը երկու խնդիր է լուծում. Առաջինը՝ լղոզել պատասխանատվությունը, դնել բոլորի վրա եւ կոտրել այն, այսպես ասած, ընդդիմախոսությունները, դիմադրությունները առանց որևէ դիմադրության հանձնվելու, սա է, մյուսը փնովել արևմուտքին եւ ռուսական գովք անել, ասել, որ դա է միակ ելքը։ Եթե իր ասածը հետեւյալն էր, որ մենք անելիք չունենք, կարող պիտի հանձնվենք, ընդհանրապես ավելորդ էր այդ ելույթը։ Դրա համար, ոնց ասած, մեծ խելք պետք չի դա անելու։ Ինք ուներ առաջարկ, ուներ լուծման ձև, որով կկարողանային կասեցնել այս կապիտուլյացիան, թորեմ ելույթ ունենա, թե չէ գա ասել, գիտեք ինչա, մենք պարտվել ենք, մենք ջախջախվել ենք, բան նորից եմ կրկնում, ինչու ենք ջախջախվել, որտև 94 թվականին ի տարբերություն Իլհամ Ալիևի, Տեր Պետրոսյանը լինելով գերագույն գլխավոր հրամանատար, թույլ չտվեց հայոց բանակը վերջնական հաղթանակի հասնելու։ Սա է իրականությունը։ Իսկ այն մնացածը, թե ինքը որ ասում էր, որ վատալներ, իհարկե վերջում վատ կլներ, եթե դու թշնամուտ աճելու հնարավորություն ես տալիս, իսկ հիմիկվա այս ներկա իշխանությունները բացահայտորեն Տեր Պետրոսյանի գիծն է տանում։ Դուք նշեցիք, որ վերջին շրջանում ակտիվություն է նշանակվում մեր արտաքին քաղաքականության ոլորտում, այցերը հատկապես արևմուտք, Միացյալ Նահանգներ բավականին աշխուժացել են, դե ել չեմ խոսում Միացյալ Նահանգներ կատարած այս Փաշինյանի արտգործնախարարի հանդիպումները այդ երկրում, մի շարք այլ պետությունների ղեկավարների պատասխանատու անձանց հետ, սա ինչ է, ինչ-որ բան հուշում է, որ իրոք մեր դիվանագիտական կորպուսը սկսել է ակտիվ աշխատել եւ հեռանկար կա։ Չէ, սա մեր դիվանագիտական կորպուսի հետ կապ չունի, սա պարզապես մեր դիվանագիտական կորպուսի եւ մեր իշխանություններին ստիպում են անել բաներ։ Ինչու են դա ստիպում անել, որովհետեւ ես արդեն նշեցի, տեղի ունենում ռուս-թուրքական մերձեցում, ռուս-թուրքական մերձեցումը ում դեմ աղված, հո հայերի դեմ չի ուղված, հայերի դեմ, ոնց որ ասած, դա կարիք չկար մերձենալու, այսպես թե այդպես երկուսն էլ մեր դեմ էին։ Սա արևմուտքի դեմ աղված, եւ արևմուտքը հստակորեն հասկանում է, որ եթե ինքը թույլ տա, որ հարավային Կովկասը հերթական անգամ կլանվի ռուսների կողմից, այս այսպես կոչված սիներջին, այսինքն միասնության էներգիան եւ հզորությունը ուղղելու իր դեմ, դրա համար ամեն ինչ պիտի անի, որպեսզի առնվազն Հայաստանն ու Վրաստանը պահպանեն ինքնիշխանությունը։ Այս քայլերը ոչ թե շնորհիվ մեր դիվանագիտությանն է, շնորհիվ մեր, այլ ի հեճուկս մեր իշխանությանն է, սա է իրականությունը, այսինքն նրանք պարզապես, գիտեք, ինչպես մեզ դպրոցական տարիներին կանգնացնում էին շարք ու զորով ձկան յուղ էին խմացնում ու ասում են, էսի քեզ օգտակար է, այդ ձև կայնացել են շարք եւ ասում են, սա պիտի անես, որտեւ սա ձեզ օգտակար է, պիտի արևմուտքի հետ հարաբերությունները զարգացնել, մենք ձեզ պատրաստ ենք օգնելու, բաց տեքստով ասվել, որ երկրի անվտանգության հարցերում պատրաստ ենք ինքնիշխանության հարցում օգնել, դրա մասին եղել է Բայդենի սեպտեմբեր 21-ի շնորհավորանքի մեջ, դրա մեջ էլ կա Բլինքենի շնորհավորանքի մեջ, դա մեջ եղել է Նելսի Փելոսին ախոսել դրա մասին, դրա մասին անընդհատ նշումա, այլ չեմ ասում Փելոսի այցը պաշտպանության նախարար եւ հիմա այս մեր իշխանավորների կանչելը այնտեղ։ Այդ թվում նաեւ արևմուտքի առումով Մակրոնի և Նիկոլ Փաշինյանի հանդիպումը, որտեղ եւս Մակրոնը հստակորեն եւ միանշանակորեն խոսեց Հայաստանին թիկունք կանգնելու առումով։ Ես կարծում եմ հիմնական որոշողը Միացյալ Նահանգներն է,
Եվրոպայում դրա իրականացնողը Ֆրանսիան է, իրականացման միջոցն ու ճանապարհը Հունաստանը։ Մենք շուտով կտեսնենք Հունաստանի արտգործնախարարի այցը եւ կտեսնենք որ Հունաստանը ինչպես ժամանակին էր, երբ որ մենք այսպես ասած փոքր խաղապահխմբեր էինք ուղարկում տարբեր երկրներ եւ Հունաստանն էր մեր գործընկերը, Հունաստանը կլինի հիմնական այսպես ասած իրականացնողը ռազմական համագործակցության Հայաստանի հետ, ՆԱՏՕ-ի եւ Ամերիկայի համար։ Դե իհարկե վերջին այդ հզարկացումները գալիս են հուշելու, որ ժամանակն է, որ մենք վերջնականապես կողմնորոշենք ում հետենք եւ ուր ենք գնալու, որովհետեւ տեսեք, հապկիր դուրս գալու գաղափարը մեծ մասը ողջունեց, բայց եղան նաեւ այնպիսիներ, ովքեր ասացին, ոչ մի դեպքում Հայաստանը կմնա անպաշտպան մեր ամբողջ թուրք-ադրբեջանական ողմակի դեմ։ Այստեղ ես ուզում եմ հարց տալ, այսպես ռետորական, իսկ Հայաստանը, որ հապկի մեջ է այսօր, ինքը պաշտպանված է, թե այլևս Հայաստանի տարածքը օկուպացված չի, սովետական Հայաստանի տարածքը օկուպացված չի, այս պահին ադրբեջանական զորքերի կողմից, Հայաստանի բնակավայրերն ու գյուղերը չեն գնդակոծվում ու ռմբակոծվում, չէ՞, դա բոլոր է հապկը։ Բա այդ 200 զոհը, որ մենք տվել ենք, օրը 100 զոհ, դա շատ ավելի մեծ թիվ է, քան 44 օրա պատերազմի ժամանակ օրական։ Դա ավելի մեծ թիվ է, քան Ուկրաինան է տալիս օրական իր 1000 կիլոմետրանոց սահմանի վրա ռազմաճակատային գծով։ Բա ո՞ր է հապկը։ Էնպես են խոսում, կարծես թե հապկը մեզ պաշտպանում է, մենք էլ ասում ենք, չէ, գիտեք, այդ պաշտպանությունը չենք ուզում, եկեք սրանից հրաժարվեն, գնանք բան։ Չէ, չի պաշտպանում։ Հենց այս պատճառը հապկը այսօր ոչ միայն օգտակար չի, հապկը վնասակար է, սա է խնդիրը, հապկը խոչընդոտ է, որտեղ լինելով հապկի անդամ, մենք թշնամի ենք արևմտյան բոլոր երկրներին, որտեղ պաշտոնապես հապկը ռազմական բլոկ է, ուղված արևմտյան բլոկի դեմ։ Հետևաբար ստացվում է մի բան, որ դա կապանքների նման մեր ձեռք ու ոտը կապում է հապկը, ոչ մի օգուտ չի տալիս, եւ չեն կարողանում օգնություն, գոնե հապկից միանշանակ պիտի ազատվել, հնարավորինս արագ պիտի ազատվել, որպեսզի բացվի այն ճանապարհը, խոչընդոտը, որ ինչ որ բաներ սկսենք արդեն ստանալ։ Հիմա որ սենատում եւ ներկայությունը տա քննարկվում է Հայաստանին ռազմական օգնություն հատկացնելու արձազանքի վաճառքը եւ այլ, եւ ասեմ, այդ վաճառքը ո՞նց է իրականացվելու, ո՞ դա բան չի արվելու, մեզանից փող չեն ուսելու, ինքը մի ծերով վարկա ձևակերպելու, այդ նույն փողը տալու է իր մյուս գերատեսչությունից մի գերատեսչություն, զենքը գալու է Հայաստան, եթե իհարկե մենք բարեհաջող այդ ամբողջը իրականացնենք, եւ դա արվելու է Հունաստանում գտնվող ամերիկյան ռազմաբազաներից։ Հիմա հարցը առաջանում, որ հապկի մեջ ենք, մի հատ զենք տեսանք, մի հատ օգնություն տեսանք, անգամ հապկը հայտարարությունով մեզ չի պաշտպանել, առ այսօր հապկի ղեկավարությունը դեռևս ուզում է որոշել, թե ով է եղել ագրեսորը, ով է եղել նախարարը սեպտեմբեր 13 եւ 14-ին։ Իսկ այն մարդիկ ասում են կմնանք թուրք-ադրբեջանական հարձակման դեմ մենակ, հիմա ենք մենք մենակ։ Խապկանքային անվտանգությունն ավելի վատ է, քան գիտակցությունը, որ դու այդ անվտանգությունը չունես, որովհետեւ այդ գիտակցությունը քեզ դրթում է, որպեսզի դու կարողանաս ստեղծել նոր անվտանգային համակարգեր, բայց այդ խապուսիկ վիճակը, թե այսինքն ինչ տանի Գյումրու ռազմաբազան, Հայաստանն է կարող ական ուզում է պաշտպանի, իհարկե չի կարող, Ռուսաստանը կարող է արդյոք վերականգնել հայկական բանակը, Ռուսաստանը ինքը կարիք ունի զենքի եւ զինամթերքի, եւ բոլոր ռազմական մասնագետներն ասում են, որ առնվազն Ռուսաստանին 5 տարի պետք է, իսկ միջին 5-ից 10 տարի են համարում, որպեսզի իր բանակը վերականգնի, այն էլ լավագույն զարգացման դեպքում, եթե Ռուսաստանը շարունակի գոյություն ունենալ։ Դապես Ռուսաստանի գոյության հարցն է այսօր դրած, այսօր արդեն Մախաչկալայում Պուտինի նկարներն են վառվում, այսօր ամբողջ Ռուսաստանի դաշնության տարածքում հակապետական ցույցեր ու բաներ են, եւ մենք այդ խորտակվող տիտանիկից ենք կպե եւ հույս ենք դրա ինչի վրա։ Ընդհակառակը ես համաձայն եմ այդ առումը, որ մենք մնում ենք ռուս-թուրքական, կներեք, ադրբեջանա-թուրքական հնարավոր ռազմական հարձակման առջև, դա համար օր առաջ արևմուտքի մասնավորապես Միացյալ Նահանգների հետ պիտի կարողանանք ստեղծել նոր անվտանգային, չգիտեմ, ձևեր, դա ինձ ձևով կլինի, դա կլինի ՆԱՏՕ-ի ոչ անդամ ամնի դաշնակցի կարգավիճակով, որը հնարավորություն կտա զենք մատակարարել, դա կլինի այլ երկկողմ համաձայնության հիման վրա, բայց դա հնարավոր է անել,
Նարավորանել, այսինքն հապկից հրաժարումը, նաև ուզում եմ նշել, շատերը ասում են իբր 6 ամիս ժամանակապետ, ոչ, 6 ամիս պետք է այն դեպքում, եթե այդ փաստաթուղթը օրինապես շարունակում էր գործել եւ ուժի մեջ մնալ։ Այդ փաստաթուղթը ոտնահարվել է հապկի հիմնադիր անդամներ առնվազն Ռուսաստանի եւ Բելարուսի կողմից, որոնք զենք են մատակարարել մեր թշնամուն, այսինքն հապկի թշնամուն եւ Վիեննայի 1969 թվականի պայմանագրերի մասին կոնվենցիայի 63-րդ հոդվածը հստակ ասում է, որ եթե տեղի ունեցել պայմանագրի դրույթների էական ոտնահարում, ապա պայմանագիրը առ ոչինչ է։ Սա է փաստը, այդ պայմանագիրը առ ոչինչ է, հետևաբար դա հիմք է գոնե կասեցման համար այսօր եւ սկսելու գործընթացը դուրս գալու։ Միաժամանակ այո, պետք է Միացյալ Նահանգների հետ խոսալ, այսինքն ի՞նչն է խանգարում երկու կողմ այսօր փաստաթուղթ ստորագրել, օրինակ ասենք Արզնի յոթակայանը 20 տարի ժամկետով վարձակալության տալ ԱՄՆ-ի, ասենք, ինչ ասեմ, քաղաքացիական պաշտպանության ուժերին նման, ոչ թե ինչ բան, կարելի անել, հազար բան կարելի անել։ Տաջիկները մի ամիս առաջ ԱՄՆ-ի հետ, լինելով ապկի անդամ երկիր, զորավարժություններ անցկացրեցին Տաջիկստանի տարածքում։ Ինչի մենք չենք կարա, ի՞նչ է եղել։ Եկեք թողնենք այդ տաջիկների չափել, չկան, մեզ մենք խոսում ենք, թե մեր ազդեցությունը բանում ավելի պակաս է Վաշինգտոնում, քան տաջիկների ազդեցությունը պակաս է։ Թող գան ամերիկացիներ զորավարություն անեն, մերոնք էլ ինչ-որ մի բանկ սովորեն եւ չեն գնա խեղճ զինվորները վատ կառավարման եւ զենքի բացակայության պատճառով նահատակներ չեն դառնա։ Գիտեք, խոսելով ԱՊՀ հիմնադիր փաստաթղթերի մասին, Նիկոլ Փաշինյանը փորձեց սահմանային այդ իրավիճակին անդրադառնալու, մեր երկրի սահմանները ամրագրելու այդ թեմային, ասել, որ մենք տեսնում ենք այդ սահմանազատման աշխատանքները այս կերպ, այն կերպ, ինչ փաստաթղթերի մասին է խոսքը։ Դե ինքը վկայակոչումը դեկտեմբեր 8-ի փաստաթուղթը, դա Երակոմ փաստաթուղթը, երբ որ Բելարուսը, Ռուսաստանը եւ Ուկրաինան եկան համաձայնության այդ ԱՊՀ-ն ստեղծելու մասին, հետո մեկ այլ փաստ։ Նախ ասեմ, որ այդ փաստաթուղթը Հայաստանը բնականաբար հիմնադիր չի մասնակցել, դա այդ Երակոմը։ Եվ այդտեղ հիշեցնեմ, այնտեղ եթե ուրիշ բան չէ, այնտեղ հապկի կենտրոն, ասեմ հապկի, ԱՊՀ կենտրոնը պիտի լիներ Մինսկը, Մինսկը չի Մոսկվան, հա։ Հետևաբար խախտվել է կետը, պայմանագիրը, հետևաբար պայմանագիրը առ ոչինչ է։ Եթե խախտվում է պայմանագրի կետերից մեկը, խախտվում է պայմանը ամբողջությամբ։ Գիտեք, որևէ տարբերություն չկա, այսինքն դուք ձեր բոլոր կետերն եք խախտում, թե մեկը։ Մեկը արդեն բա, բայց դա դնենք մի կողմ։ Ենթադրենք այն հետագա փաստաթղթերը, կանոնադրությունը, հիմնադիր փաստաթուղթը, այո, այնտեղ կետ կա, որ կողմերը ճանաչում են, բառած չեմ հիշում, բայց այսպես է, գոյություն ունեցող սահմանները։ Հիմա այստեղ հարց է առաջանում։ Դա դեկտեմբեր, կարծեմ 26-ի փաստաթուղթ, ամեն դեպքում դեկտեմբերի մեջ է։ Իսկ ո՞րն էր Ադրբեջանի գոյություն ունեցող սահմանները այդ ժամանակ, 91 թվականի դեկտեմբերին։ Նիկոլ Փաշինյան դրա մասին չի ասում։ Ես հիշեցնեմ, որ 91 թվականի օգոստոս 30-ին եւ 91 թվականի հոկտեմբեր 18-ին, այսինքն դեկտեմբերից առաջ, Ադրբեջանը ընդունել է սահմանադրական ակտ իր պետականության վերականգնման մասին, որտեղ հստակորեն սովետական շրջանը համարել է օկուպացիայի շրջան եւ համարել է, որ այդ ամբողջ ժառանգությունը իրավաքաղաքական ժառանգություն առ ոչինչ է հոկտեմբերին։ Հետևաբար դեկտեմբերին ճանաչելով գոյություն ունեցող սահմանները, դա չի վերաբերում սովետական սահմաններին, որտեղ սովետական սահմանները կրկնում եմ Ադրբեջանի կողմից իջեք են հայտարարվել ամենաբարձր սահմանադարական ակտով խորհրդարան քվեարկությամբ։ Ուրեմն գալիս ենք նորից նրան, ինչ մենք բազմաթիվ անգամներ առաջարկել ենք այստեղից եւս։ Հայաստանն ու Ադրբեջանը թող միասնաբար դիմեն ՄԱԿ-ի դատարանին, այսպես ասած միջազգային արտադրության դատարանին, որոշելու համար այդ գոյություն ունեցող իրավական միջազգայինորեն ճանաչված սահմանները, որոնք են, որտեղ նույն Նիկոլ Փաշինյանը անդադար կրկնում է Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահման, Ադրբեջանի միջազգային, չի ասում որն են, չի ասում որ փաստաթղթովա ճանաչվի, եթե խոսքը սովետական վարչական սահմանների մասին են, չկա, կրկնում եմ, չկա միջազգայինորեն ճանաչված նման սահման, չկա որևէ փաստաթուղթ, որտեղ այդ սահմանները ճանաչվել են, նման բան չկա։ Այդ ամբողջ ասում եմ, ենթադրվում է այսպես, ենթադրում կրկնում եմ նորից, Ադրբեջանը հրաժարվել է իր սովետական իրավա
can jarangutyunits, khagakakan jarangutyunits. Hetevabar, storagrelov dektembrin pastatok tvkaochelov goyutyun unetsokh sahmanner, na chi karogh kune vkaochi sovetakan varchakan sahmanner. Hima harts'e arachanum, vor sahmanner eli, masum gnanq dataran. Իմ կարծիքով դա ազգերի լիգայի հատուկ հանձնաժողովի կողմից, որը ստեղծվել էր Հայաստանի սահմանները որոշելու համար, որի մեջ գտնվում էր ազգերի լիգայի խորհրդի 4 երկրների ներկայացուցիչները, բրիտանական կայացություն, Ֆրանսիա, Իտալիա եւ Ճապոնիա, կա համապատասխան զեկույց, կա համապատասխան քարտեզ, կա համապատասխան առաջարկ. Գնանք հիմա ոնց ասած դատարան, թող ՄԱԿ-ի այդ երկար հեքիաթը պատմելու փոխարեն Նիկոլ Փաշինյանը թող առաջարկ կներ կոնկրետ ՄԱԿ-ին, վեհաժողովին, որ եկեք ստատուտի հիման վրա միջազգային դատարանին, դուք միջնորդեք, որպեսզի մենք խորհրդատվական կարծիք ունենանք դատարանից հայ-ադրբեջանական սահմանի վերաբերյալ, իսկ Ադրբեջանն էլ դիմեր, որ Ադրբեջանի հետ միասին դիմենք, որպեսզի կատարման համար պարտադիր վճիռ ունենանք։ Թող որոշեն, որոշի դատարանը, որ սովետական վարչական սահմաններն են հանդիսանում պետական սահմաններ, մենք ընդունենք դա, որոշի, որ ազգերի լիգայի սահմաններն են հանդիսանում, որոշած պետական ուրեմն, թող Ադրբեջանը ընդունի դա։ Սա է իրականությունը, իրատեսական, խաղաղ ճանապարհը խնդիրները լուծելու։ Եվ մի հարց անպայման ուզում եմ ձեզ տալ, դե հասկանալի է, որ օրեցօր ավելի է սրվում ռուս-ուկրաինական հակամարտությունը, և մենք տեսնում ենք, թե իրականում ինչ աղետալից հետևանքային կարող է ունենալ։ Եվ այստեղ մենք ևս կարող ենք շատ ծանր վիճակում հայտնվել։ Ինչ զարգացումներ եք տեսնում։ Միանշանակա, որ Ռուսաստանը արդեն իսկ պարտվել է պատերազմը, այստեղ խնդիրը կարող է լինել Ռուսաստանի համար վատ և ավելի վատ։ Ասեմ, որ արդեն Երևանից Կիևի շրջակայքում տեղակայված է ՀԱԿ-ՕԹԱՆ և ՀԱԿ-ՀՌԹԻՌԱՅԻՆ ամերիկյան պաշտպանության համակարգերը, անգամ Կիևը այսօր իրանք չեն կարողանա, այսպես ասած, հրետակոծել կամ ավելի ճիշտ հրթիռակոծել։ Սեպտեմբեր ամսից ուժի մեջ է մտնում Լենդլիզը, այսինքն շատ ավելի մեծաքանակ օգնություն ստանալու ռազմական Ուկրաինան, դեկտեմբերին վերջանում է գնումները Ռուսաստանից նավթի և հատկապես գազի դայափակվում, այսինքն մենք ունենալու ենք վիճակ, որ Ռուսաստանը առաջին հերթին չի ունենալու ֆինանսական աղբյուրներ, երկրորդը չի ունենալու ռազմական որևէ միջոցներ։ Այո, այսօր մասնակի անվանտակ մոբիլիզացիա տեղի ունենում, բայց դա որևէ բան չի կարող փոխել, եթե Ռուսաստանը անգամ այն զինատեսակներով, որ ինքը այսօր ունի, 1 միլիոն մարդ հանի ռազմաճակատայինից, դա չի կարող ազդել պատերազմի ելքի վրա, դա պարզապես զոհերի և վիրավորների թիվն ավելանելու։ Ես կանխատեսում եմ, որ առաջիկա հոկտեմբեր-նոյեմբեր ամսին մեծ քանակությամբ դագաղներ կգան ռուսական քաղաքներ, որը կհանգեցնի վիճակի ապակայունացմանը Ռուսաստանում։ Այդ դրա համար եմ ես ասում, մենք հնարավորինս օր առաջ պիտի հապկից հրաժարվենք, որպեսզի հնարավորություն տանք արևմուտքին աջակցելու Հայաստանին, որտեվ կարող ալնի մի վիճակ, ինչպես լինում է պարբերաբար, ինչպես եղավ 1917 թվականին, երբ որ այսպես սարի պես կանգնած Ռուսաստանը կործանվեց, ու մենք մենակ մնացինք թուրքական Օսմանյան ժամանակ բանակի առջև, բա որ այդքան հերոսապար բանի Սարտարապատի մասին ենք խոսում, ինչի՞, բա ո՞նց եղավ Սարտարապատը, որտեղ ռուսական բանակը, որը կանգնած էր Երզնկայում, թողեց և լքեց և գնաց։ Մենք որ ասում ենք Ռուսաստանը մի օր լքելու է Հայաստանը, մեզ ասում են դուք Ռուսաստանի դեմ եք, ասում եք Ռուսաստան թող գնա Հայաստան, մենք ասում ենք ինքը լքելու է, ինքը գնալու է, դա մեր ուզել չուզելով չի, ինչպես 17 թվին է գնացել, ինչպես պարբերաբար, հիմա էլի է գնալու, այն պահին, երբ որ Ռուսաստանը կհայտնվի և հայտնվելու է դաժան խառնակությունների հորձանուտի մեջ, այսօր էլ չի ուզում բանան և չի կարող, այդ ժամանակ առավել ևս, և վստահ են, և Ալիևը և Էրդողանը փորձելու են պահ օգտագործել։ Ուզում ենք մենակ մնանք այդ երկու մարդակեր ռեժիմների և հայա կործան, որտեղ իրենց հստակ նպատակն Հայաստանը կործակեր դրանց միջև, ուրեմն եկեք Ռուսաստանի պոչը բռնած մնանք։ Ուզում ենք հույս ունենանք, որ կկարողանանք պաշտպանվել, գոնե զենք տան, ես չեմ ասում օտար զինվորը գալու է մեզ համար կռվի, չէ,
մենք ունենք հերոսական զինվորներ, տվեք իրենց ժամանակակից զենք, տվեք կառավարման ճիշտ համակարգ, կապի միջոցներ, հետախուզական տվյալներ, արբանյակներ եւ մեր զինվորը հրաշքներ կգործի, ինչը որ մենք տեսել ենք անընդհատ եւ դեռ կտեսնենք։ Շնորհակալություն, պարոն Պապյան, վաղուց չենք հանդիպել, կարծում եմ այսօր ավելի հաջողակի կլինեն մեր հանդիպումները եւ ամենակարևորը մենք միշտ սպասում ենք ձեր բաց, թափանցիկ, անկեղծ մեկնաբանություններին։ Շնորհակալություն, սիրով։ Սիրելի բարեկամներ, քաղաքագետ Արա Պապյանն էր, երկարատև ընդմիջումից հետո նորից բաց TV-ի տաղավարում։ Այսօր այսքանը, ցտեսություն։